միշտ տեսանյութին անցնելը, խնդրում եք սեղմել լայքը։Armen,
Հայրիկ ջան, ես հատու նկարվեն քոսը, հանգիստ եմ։ Այ դու եկա, հա։ Դրա, պարոն Վարդապետ։ Մենք խորատակ ուզեմ դեր, պարոն Վարդապետ։ Դու ասա ես նկարվեմ։ Ո՞վ նկարվես, դու ցե գետ։ Ո՞վ նկարվես։ Ես քերտո։ Նկարվար։ Իզնան։ Դե քանի, քանի։ Դե Քոչարյաններ, հելելե ոչի։ Ո՞վ ինքը դա ցիտական, ցիտական հերանա, մեր Հայաստան։ Չեմ լսիլ։ Հաշինյան ջան, դու միշտ մեզ հետ ես։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը անդրադարձել է դեսպանի շաբաթներ առաջ Սյունիք կատարած այցին, որը զուգադիպել էր Հայաստանի թե նախագահի թե վարչապետի Սյունիքյան այցերին։ Վերջին շաբաթների ընթացքում մի քանի պարբերականներում նկատել են հրապարակումներ ապրիլին դեսպանի Լին Թրեյսի Սյունիք կատարած այցի վերաբերյալ, որոնցում ներկայացվում են սխալ տեղեկություններ։ Դեսպանի Սյունիք կատարած այցը այլ պաշտոնյաների այցերի հետ կապ չուներ, և Սյունիքում գտնվելու ընթացքում դեսպան Թրեյսին չի հանդիպել կամ խոսել վարչապետ Փաշինյանի կամ նախագահ Սարգսյանի հետ։ Ինչպես ավելի վաղ մենք հայտնել էինք, դեսպանը Սյունիքի մարզ էր մեկնել տեղի պաշտոնյաներից և ԱՄՆ դեսպանության ծրագրերի գործընկերներից անձամբ տեղեկանալու համավարակի և պատերազմի կրկնակի արվածների հետևանքով ստեղծված իրավիճակի մասին։ Դեսպանը նաև հանդիպել էր ԱՄՆ կառավարության դրամաշնորհային ծրագրերի շահառուներին և քննարկել համագործակցության շարունակությունը ապահովելու ուղիները՝ ի աջակցություն Սյունիքի վերականգնմանը ու զարգացմանը, պարզաբանում է տարածել ԱՄՆ դեսպանության Facebook-յան էջը։ ԱՄՆ դեսպանության անդրադարձը ունի ուշադրության անհրաժեշտություն։ Փաստորեն, նահանգների հայաստանյան դեսպանատունը էական է համարել հայկական մամուլի որոշ միջոցներում տարածվող տեղեկությունները, որոնք փաստորեն նախագահի և Փաշինյանի հետ դեսպանի հանդիպումների մասին ապա տեղեկատվությամբ փորձել են, այսպես ասած, ինտրիգային քաղաքական համատեքստ հաղորդել դեսպանի Սյունիք այցին, այդպիսով դրա շուրջ ձևավորելով անառողջ հասարակական քաղաքական մթնոլորտ և միջավայր հետագա ներգործության ակնկալիքով։ Ընդ որում, շաբաթներ շարունակ պտտվող տեղեկություններում դեսպանատունը թերևս նկատել է հենց միտում, ալիքի դրսևորում, ինչն էլ ստիպել է ի վերջո անդրադառնալ և հերքել տեղեկությունները։ Այդ իմաստով հարց է առաջանում, թե ում էր անհրաժեշտ ստեղծել այդ անառողջ մթնոլորտը ԱՄՆ դեսպանի Սյունիք այցի կապակցությամբ, որտեղ ուշադրության կենտրոնում եղել են առավելապես սոցիալ-տնտեսական խնդիրներ, Սյունիքի հանրության հետ շփումների աջակցության հնարավորության, կարիքների գնահատում և հետագա ծրագրերի շահառության շրջանակի գնահատում, ում է խանգարում ԱՄՆ հետարկրությունը Սյունիքի սոցիալ-տնտեսական իրողությունների և իրավիճակի նկատմամբ, որի ուղղությամբ լուծումներում ամերիկյան օժանդակությունը ներկայումս ունի բազմաբնույթ կարևորություն, ոչ միայն սոցիալ-տնտեսական, այլև սոցիալ-հոգեբանական իմաստով, ձեռք բերելով ռազմավարական նպատակ, ում պետք է, որպեսզի Սյունիքի առնչության փորակարգը գանված լինի լոկ սահմանային լարված իրավիճակի հիմքով, անընդհատ գեներացող խուճապի նպատակին և Սյունիքում ռուսական ռազմական ներկայության թեմայի որպես միակ փրկություն և լուծում շրջանառմանը ու ամրապնդմանը։ Խոսքը ամենևին այն մասին չէ, թե դրանք ամենակարևոր թեմաներն ու խնդիրներն են, խոսքը այն մասին է, որ Սյունիքի օրակարգը ոչ միայն դրանց շուրջ
պարփակելը ուղակի նշանակելու է Հայաստանը զրկել լուծումների հարուստ գործիքակազմից և շահերի բազմազանությունից, ինչը հայկական ճկունության և ինքնիշխանության գրավական է։